Այո, հասունացավ այն պահը, երբ ես պետք է ցույց տամ պրեգոմեշի իմ հավաքածուն։ Սա իմ առաջին պրեգոմեշն է ու երևի պրեգոմեշից իմ ամենասիրելի զարդն է։ Վասպուրականի մատանին, որի հետ կապված ես ամենաշատն եմ հարցեր ստանում։ Այս հրաշքի մասին ա խոսքը։ Հաջորդը մեզ մոտ զնոցն է, որը ճիշտ է, ես նոր եմ ձեռք բերել, բայց շատ-շատ վաղուց սա իմ թոփում էր։ Վերջին շրջանում ես շատ ավելի կոպիտ զարդերի սիրահար եմ, ավելի արտահայտիչ։ Ալար հավաքածուն, որ ամբողջական հավաքածուն ես ունեմ, նուրբ զարդերից հա, որոնք ինձ շատ-շատ են դուր գալիս, թե ամբողջական հավաքածու։ Հաջորդը մեզ մոտ երկու մասից է բաղկացած՝ փայլքի չոկերը, որի համար ես ուղղակի խենթանում եմ, որը ցանկացած համեստ լուք ինքս ահավոր շքեղացնում է։ Փայլքի փոքր մատանին։ Հաջորդը մատանիներից սա է, նուրբ մատանի է, որը ինձ շատ-շատ դուր է գալիս։ Մատանի, որը իմ հավաքածուից պակասում էր, չգիտեմ ինչի մինչև հիմա չունեի, շատ ասածում։ Հաջորդը, որը ամենաշատն եմ երևի կրում, վարդ և փուշ հավաքածուն է։ Էս տարբերակով եմ սիրում կրել։ Սա էլ է սկզբնական հավաքածուներից, ականջողը, ահա էս տարբերակն է։ Էլի վերջին հավաքածուներից հույսն է, շատ եմ հավանել։ Եվ իմ ամենասիրելիներից բամբակ հավաքածուն, էս ականջողերի հետ կապված այնքան եմ լսել, որ ասեն շատ իմ մասին է։ Սիրուն եմ զգում էս ականջողերով։